Doktor Bolori, Hüsnü'nün gidekmez. Zerkom ist Chigitem, weil es mir kommt, mit Tibetneri, Schatz, Pass, was mir knackt, Artem Trivate, und Hentai Spahit. Als auch der Rekunena, Panabeti Murzuit, Mia Banusuneri, Miche, und Hemanere Hetevianin. Erstens der Petkiori Nakanatsnell, Martik zum Humen Hajovak, Jeb Anhajovak, Jeb Nainet, Spetkelinen, Partadir. Kichans als Bolor Dilemane, mein Kuporzen knackt, Tarbet des Angelnetz. Թեմաները ընդգրկվել են և քվեարկվել միաբանությունների ժողովների ընթացքում և դիրքորոշումներ որոշվել են վիճակագրությամբ։ Մեզ մնացել է որոշել բանավեճերի հերթականությունը։ Մենք խաղի միջոցով կորոշենք բանավեճերի հերթականությունը։ Ու մի փոքր էլ զվարճանանք։ Հիշեցնեմ, որ թիմերը շատ են նախապատրաստվել այս բանավեճերի ու այսօրվա մրցույթի։ Եվ այդ հարցում նրանց աջակցել են հենց մենք, բանավեճի թիմի անդամները։ Այսօր մենք ունենք նաև կատարողներ, որոնք որոշեն, թե որ միաբանությունը, որ նոմինացիան է ստանալու։ Մեր անաչար կատարողներն են աշակերտական կողմից, կատարողներ ներկայացնում են Գևոր Խանդամիրյանը, դատավորներ ներկայացնում է Դիանա Հապոսյանը, ուսուցիչների կողմից մեր շատ սիրելի ավագ ուսուցիչ Մերիկ Սերբյանը և ուսուցիչի Տիկին Հովանուսյանը։ Ինչպես նաև ունենք անաչար դատավոր ծնողական կողմից Նունե Սիմոնյանը։ Հաղի մասնակիցների խնդրում եմ մոտենալ բեմ։ Մի վարգյան, պետք համեկնանք ուղեմ։
միրոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Հիվանդ է լինում, նրան պետք է ազատել այդ տանջանքներից։
Ես կարծում եմ մարդը ոչ ռոբոտ է, ոչ էլ խաղալիք, որպեսի ամիսներ կամ տարիներ շարունակ վրան փորձեր անեն, մինչև գտնեն այդ հիվանդության ուժումը, և կարծում եմ, որ պետք է դիմեն էվթանազիային։ Ինչպես հայտնի է, էվթանազիան աշխարհում ընդունված է զարգացած երկրների կողմից, որը հանգեցնում է զարգացած մենթալիտետին, իսկ դա այդ է իր հերթին բերում է մարդկանց այնպիսի մտածմունքներին, որ մահը կարող է հանդիսանալ նոր կյանք տալու իրավունք։ Այսպիսով էվթանազիայի դիմելով հիվանդը կարող է իհարկե հարազատների համաձայնությամբ օրգանների նվիրատվություն կատարել, փրկելու շատ այլ կյանքեր։ Շնորհակալություն ներշնորհել միաբանությանը։ Այժմ Սիրելի Դավիթյան միաբանություն, խնդրում եմ 30 վայրկյան արդ համաձայնության կան, որպեսզի կարողանանք ուղղել ձեր հարցերը ներսի շնորհալի թիմին։ Արդյոք դուք տեղի եք, թե էվթանազիա տերմինը, մասսայական էվթանազիա կոչվածը, երբ եք որտեղ է առաջին անգամ կիրառվել։ Էվթանազիա տերմինը նշանակում է թեթև մահ, առաջին անգամ կիրառվել է 2-րդ աշխարհամարտի ժամանակ, իսկ կիրառության մեջ է մտցրել Ֆրանսիս Բեկոնի կողմից։ Դուք գիտեք, որ էվթանազիան ֆաշիստական Գերմանիայում այդպիսի տերմին է եղել, և այդ տերմինի ներքո սպանել են հաշմանդամ և հոգեկան հիվանդություն ունեցող մարդկանց, նրանց անվանելով ավելորդ հասարակության մեջ։ Այսինքն մենք առ այսօր կողմ խոսելով կամ դեմ խոսելով, հիմնականում եթե դիտարկենք ձեր տեսակետը, կողմ խոսելով էվթանազիային, մենք շարունակում ենք ֆաշիստական Գերմանիայի սկզբունքները։ Այսինքն մենք չենք կարողանում ցիվիլիզացիոն այնպիսի դուք համաձայն եք, որ մենք ժառանգել ենք ֆաշիստական Գերմանիայի սկզբունքները։ Ժամանակները փոխվում են, փոխվում են նաև մարդկանց կարծիքները։ Կարծում եմ ես եւ իմ թիմի մյուս անդամները բացառապես դեմ են ձեր տրված փաստարկին, քանի որ ինչպես արդեն նշեցի, դա օգտագործվել է առաջին անգամ 2-րդ աշխարհամարտի ժամանակ, իսկ 2-րդ աշխարհամարտից հետո անցել է ավելի քան 60 տարի։ Դուք պատկերացրեք 60 տարվա ընթացքում ինչեր կարող են փոխվել։ Երբ նշեցիք, որ առաջին անգամ դա օգտագործվել է հոգեկան հիվանդների վրա, բայց արդյոք ճիշտ է հոգեկան հիվանդներին թույլ տալ ապրել, սակայն այնպիսի հիվանդներին, ովքեր տառապում են քաղցկեղով, որը համարվում է ամուրջելի։ Ներսի շնորհելի միաբանություն, դուք ունեք 10 վայրկյան ամփոփելու ձեր պատասխանը։ Որ համարվում է ամուրջելի, պետք է թողնել ապրել և տառապել, մենք դեմ ենք ձեր ուսանել։ Դուք տեղ եկեք, որ Հոլանդիան, որը աշխարհում առաջին պետություններից էր, որն ընդունեց էվթանազիան, սկզբնական շրջանում 6 հիմնական կետեր ուներ, որոնք պետք է պահպանեին էվթանազիայի կիրառումից հետո, բայց կան ապացույցներ, որ տարածում ստանալուց հետո էվթանազիան սկսեց ընդգրկել մեծ ոլորտներ։ Մեծ Բրիտանիայում պարզապես հոգեկան ստրեսի մեջ գտնվող մարդիկ կյանքի բարդ փուլում գնում դիմում էին էվթանազիայի և սպանվում էին։ Բացի դրանից, Բելգիայում 2012 թվականին 2 խուլ զույգ եղբայրներ գնացել դիմել են էվթանազիայի, որովհետև նրանք կուրանում էին և նրանք սպանվեցին, բայց պետք է հիշել, որ Բեթհովենը խուլ էր, իսկ Թիվի Բանդերը կույր, նրանք համաշխարային ֆավորիտներ են, որոնք իրենց հետքն են թողել աշխարհում, լինելով կույր և խուլ, այսինքն միգուցե հենց այդ մարդիկ պետք է լինեին ապագա Բեթհովեն կամ Սթիվի Վանդեր, և նրանց սպանեցին միայն նրա համար, որ ինչպես Նարեն նշեց, յուրաքանչյուր մարդ լավ ծնվում է, իրավունք ունի ընտրելու, և ինքն է ընտրում իր ճակատագիրը, այսինքն ինքն է որոշում ապրել թե մեռնել։ Ունեք հարցեր։
ապրում եւ քո կամքով չես ներկում։ Արդյոք գտնում եք, որ հենց մենք ունենք ճակատագիր, ստրացումը մերժվում է։ Գտնում եք, մենք ունենք ընտրության հնարավորություն, բայց եթե մեզ տրված է կյանք Աստծո կողմից, ապա Աստված պետք է ընդերցի եւ աշխարհում չկա ոչ մի կրոն, որը ընդունում է էվթանազիան։ Ուրեմն հետ քրիստոնեության ամենասկզբում, երբ Աստված ստեղծեց Ադամին ու Եվային եւ արգելված պտուղը, Աստված մարդկան չստեղծեց ռոբոտ, Աստված մարդկան չստիպեց ինչ-որ մի բան անել, մարդիկ ընտրեցին արգելված պտուղը ուտել թե չուտել, այսինքն մարդն ընտրում իր ճակատագիրը, մարդն ընտրում մարդնակայացնում որոշումներ ու ըստ իր որոշումների նա հետագայում պետք է պատասխան տա։ Հարցերի պատասխաններին մնացել է 10 վայրկյան, ընտրում եմ վայրկյան հպին հետը։ Այդքան է, շնորհակալություն։ Այժմ անցնենք Դավիթ անհատ միաբանությանը, որը կներկայացնի իր դիրքորոշումը։ Դուք ունեք 2 րոպե։ Մենք ներկայացնում ենք էվթանազիայի դեմ կողմը։ Հարցն այն է, որ էվթանազիան ըստ էության մի մարդու կողմից հիմնականում բժշկի այլ մարդուն սպանելն է, իսկ սպանությունը բժշկի համար դա չի համապատասխանում բժշկի մասնագիտության էությանը, այն է կյանք պարգևել և պայքարել մահվան դեմ և ոչ թե աջակցել մահվանը։ Ինչպես և հիշենք Հիպոկրատի երդումը, որն ասում էր. Սպանելու իրավունք ունեցող բժշկին մարդիկ վաղ թե ուշ կդադարեն վստահել իրենց կյանքը, ինչի արդյունքում էլ հասարակությունը կհրաժարվի բժշկությունից։ Եվ միգուցե որոշ ժամանակ անց հայտնաբերվի այնպիսի մի դեղամիջոց, որը այդ հիվանդությունը կդարձնի բուժելի, և միգուցե բժշկի ախտորոշումը սխալ է, ինչու ենթարկվենք նրան։ Եվ ընդունելով էվթանազիան, այսինքն օրինականացնելով էվթանազիան, մենք ընդունում ենք սպանությունը, քանի որ բառացիորեն էվթանազիան և սպանությունը նշանակում են նույն բանը՝ զրկել մարդուն կյանքից, իսկ արդյոք սա ճիշտ է մեր հասարակության մեջ և այս արդյոք սա ցիվիլիզացված մարդկանց գործողություն է։ Ինչպես նաև էվթանազիան, քանի որ շատ դեպքերում այսպիսի որոշում ընդունեն բժիշկները կամ հարազատները, արդյոք սա ճիշտ է, քանի որ հարազատները լինում են դեպքեր, դիմում են էվթանազիայի, որպեսզի ստանան որոշակի ժառանգություն, իսկ բժիշկները նրա համար, որպեսզի ուղղակի իրենց ազատեն ավելորդ կամ այդ դժվար գործից, իրենց մասնագիտական պարտությունից։ Ձեր խումբը նշեց, որ եթե մարդը անբուժելի հիվանդ է, կարող է 2-1 տարուց կամ մի քանի ամսից այդ բուժը ամսից գտնել այդ բուժումը, բայց միթե կարելի է մարդու վրա փորձեր կատարել և տանջել այդ մարդուն, եթե նույն հավանականությամբ կարող է անօգուտ լինի։ Եվ նշեմ, որ օրենքով արգելված է մարդու վրա փորձեր կատարել։
Euthanasian hesht ein Entranka. Այսինքն պատկերացնենք, եթե չլիներ Euthanasian օրինականացված. Մարդը թեկուզ տարապելով, բայց կսկսեր պայքարել իր հիվանդության դեմ, նա կմտածեր, որ այլ ընտրանք չկա։ Իսկ այժմ, երբ մարդիկ գիտեն, որ կարող են հեշտությամբ ազատվել իրենց հիվանդությունից, նրանք պարզապես դիմում են Euthanasian-ի։ Միգուցե, եթե չլիներ այդ հեշտ ելքը, թեկուզ դժվար ճանապարհով, բայց մարդիկ գտնեին առողջության ուղին։ Եվ բացի այդ, ասում են, որ տառապանքներով մարդն ազատվում է մեղքերից։ Ուզեի ուղղել հաջորդ հարցս, ձեր մոտ նշվեց, որ Մեծ Բրիտանիայում ընդունված չի Euthanasian, բացականայի նշել, որ Մեծ Բրիտանիան առաջին երկրներից էր, ով ընդունել է Euthanasian, և բացի նրանից, որ ընդունել է, նա նաև ընդունել է դրույթներ, որոնցով կայացվում է Euthanasian. Տեղյակ եք արդյոք դուք այդ դրույթների մասին, կամ ընդհանրապես գիտեք, ինչու են երկրներում ընդունում Euthanasian։ Հարկ եղած դեպքում ես կարող եմ տվել վեց դրույթները, ես չասեցի, որ Մեծ Բրիտանիա, մենք չենք նշել, որ Մեծ Բրիտանիան մերժել է, ընդհակառակը, մենք ասացինք, որ Մեծ Բրիտանիայում Euthanasian տարածում գտավ նույնիսկ այն հասարակության զանգվածներում, որոնք որ չունեին Euthanasian-ի կարիք, տարիքով մեծ մարդիկ, ուղղակի տարիքն առած ծեր, դիմում էին Euthanasian-ի և սպանվում, հոգեկան հիվանդները, հոգեկան ստրեսով մարդիկ դիմել և սպանվել են Euthanasian-ով։ 2012 թվականին Կոլումբիայում տեղի ունեցել նման դեպք, սակայն չթույլատրելով Euthanasian-ը մարդուն ենթարկել են 16 տարվա ազատազրկման։ Նույնը տեղի ունեցել այնպիսի զարգացած երկրներում, ինչպիսին են Բելգիան և ԱՄՆ։ Խնդրում եմ լսեք հաջորդ հարցը։ Դուք նոր նշեցիք, որ եթե Euthanasian չլիներ, մարդիկ կարող էին ոնց որ պայքարել իրենց հիվանդության դեմ, բայց չեք կարծում, որ եթե Euthanasian չլիներ, մարդիկ ուղղակի ինքնասպան կլիներ։ Արդեն մարդուց է գալիս, եթե մարդը չի ցանկանում ուղղակի պայքարել իր կյանքի համար, եթե իր համար իր կյանքը արժեք չունի և այնպիսի բան է, որ չարժի ուղղակի իր կյանքի համար պայքարել, իհարկե նա կդիմի ինքնասպանության։ Սակայն եթե մարդը գիտակցում է կյանքի արժեքը, նա կյանքում չի դիմի սպանության։ Իսկ Euthanasian-ի դիմողները չեն հասկանում կյանքի արժեքը։ Euthanasian-ը հենց մեկը ինքնասպանության մասնակի դեպքերից է։ Ինքնասպանությունը սպանության մասնակի դեպքերից է։ Այսպես շղթայով կարող ենք ասել, որ այս ամենը սպանության մի մեծ փունջ է։ Ուղղակի սպանությունների փունջ է։ Ուզում եմ հետևականների եւ հարց ու պատասխան փունը արվեց, ուզում եք երրորդ փունը, երրորդ փունով դահի հնարավորություն ունի հարց ուղղել երկու թիմերի, խնդրում եմ դահի, եթե ցանկացողներ կան։ Խնդրում եմ լուսավոր դահիճը։ Շնորհակալություն, ես ուզում եմ հարցս ուղղել դեմ կողմին, դուք նշեցիք, որ եթե Հիպոկրատի, չէ, կողմին, դուք նշեցիք, որ եթե Հիպոկրատի, ըստ Հիպոկրատի երկման, բժիշկը իրավունք չունի տանջել հիվանդին, իսկ ձեր կարծիքով ինչքանով է ճիշտ այն, որ եթե դուք մի անգամից դիմում եք սպանության, այդ տալերի տանջանք չի, այսինքն ինչքանով է ճիշտ, որ պետք է դեր ինչ-որ դեր բժիշկը փորձի ինչ-որ մի բան հայտարարի, որ հիվանդին դանդաղապես տանջանք չի, եթե հիվանդը հույս ունի, որ ինքը կապակիմն է։ Ես ցանկանում եմ նշել, որ Euthanasian-ը կատարվում է միայն հիվանդի անգիտակից վիճակում, որի ժամանակ հիվանդները ընդհանրապես չեն զգում ոչ մի ցավ և ոչ մի արտաքին զգացում, իրենք չեն կարող զգալ, և այդ դեղամիջոցը ներարկելու ժամանակ կամ արտաքին սարքավորումներն անջատելու ժամանակ հիվանդներն ուղղակի մահանում են առանց որևէ բան զգալու։ Սիրելի դահլիճ, մենք ունենք ևս մեկ հարցի հնարավորություն, այն որ ժամանակը ներում է։ Ես մի հարցում էի դեմ թիմին, այսքան դուք ասում եք, որ
եթե մարդուց է կախված, թե ինքը գնա ինքնասպանության, թե չէ, այդ դեպքում եվթանայզիան ուրեմն ինչ կապ ունի, կամ կա, կամ չկա, էլի մարդուց է կախված, կգնա եվթանայզիա, թե չի գնա եվթանայզիա, իսկ ո՞նց եք այդ պատկերացնում ձեր տրամաբանությամբ, եթե նայենք մարդը կամ կարա գնա ինքնասպանության կամ թե կամ չէ, կամ կարա գնա սարքավորումների անջատի կամ ոչ, այդ ո՞նց կբացատրենք։ Հարաբես ծանր հիվանդություն ունեցող մարդկանց հետ աշխատում են ոչ միայն բժիշկները, որոնք կոնկրետ բժշկական պրոցեսով պետք է հետաքրքրված լինեն և զբաղված, այլ նաև հոգեբանական խումբ։ Այսինքն հոգեբանները, որոնք եթե կա ծանր հիվանդ, ապա որոշ հոգեբաններ անպայման աշխատում են նրա հետ։ Խորհրդատվություն է լինում, երբ կա էվթանազիայի այլ ընտրանքը, հոգեբանները միգուցե և սկսեն արդեն տրամադրել այդ ուղղությամբ, եթե դա չլիներ, հոգեբանները կբացատրեին, կմոտիվացնեին դեպի լավը, դեպի բուժման ուղին։ Այսինքն դա բարդ հոգեբանական վիճակ է, որում հիվանդը միգուցե և լիարժեք չի գիտակցում իրականությունը և կարող է շատ տաքարյուն արագ որոշումներ կայացնել, որոնց համար հետո միգուցե և զղջար։ Այսինքն այս պրոցեսում հոգեբանները մեծ դեր ունեն և հոգեբանների հոգեբանության վրա էվթանազիայի օրինականացումը կամ չօրինականացումը ազդեցություն ունի անպայման։ Սիրելի թիվեր, այժմ ամբողջ մարդուն է, որի ընթացքում մեկական ռոպեում եք ներկայացնելու այն, ինչի հետ համաձայն էիք հակառակորդի հետ, որը կարող եք նշել փաստ, որին համաձայն էիք։ կյանքը վերացնելուն կամ կյանքը ստեղծելուն, դա ձեր ձեռքում չէ, դա արդեն կրոնական տեսանկյունից նայված, դա արդեն Աստծո ձեռքում է։ Շնորհակալություն, ձեր մեկ ռոպեն սպառվեց, ներսե շնորհանի միաբանության, խնդրում եմ։ Մենք համաձայն ենք այն փաստի հետ, որ Աստված է մարդուն տվել կյանքը և ասած կարող են վերցնել կամ չվերցնել։ Վերջ, շնորհակալություն, առաջին բանավեճը ավարտվեց, չէ ու պարզապես չենք հաջողի։
Այժմ կլսենք մեր կողմ միաբանությանը, Գրիգոր Նարեկացի միաբանությանը, իր կողմ դիքրոշումը։ Խնդրում եմ, խնդրեմ, ունեք 2 րոպե։ Նախ եկեք պատկերացնենք մի իրավիճակ, երբ տնայինները կլինեն ոչ պարտադիր։ Մեզ աշակերտներից որ մասը կկատարի դրանք, եթե դրանք լինեն կամավոր և աշակերտը կարողանա ինքնուրույն կառավարել իր ժամանակը։ Ստատիստիկան ցույց է տալիս, որ միջին եվավակ դպրոցում աշակերտների ինքնակազմակերպումը դեռ այդքան էլ զարգացած չի և անհրաժեշտ է նրանց ուսուցչի կարգավորումը, որպեսզի նրանք կատարեն իրենց աշխատանքը տնայինը։ Ինքնակազմակերպումը, եթե չկատարվի, նրանք կարող են հետ մնալ դասերից և այդ բացելառացնելը լինի շատ դժվար, եթե նրանք թեկուս հետագայում հասկանան, որ այդ ինքնակազմակերպումը նրանց շատ օգտակար է։ Տնայինները շատ են օգնում ամրապնդել նրանց գիտելիքը և քիչ քանակությամբ նրանք այդ կատարելով ճիշտ քանակությամբ այդ կատարելով նրանք կարող են այդ օրվա իրենց սովորած գիտելիքը ավելի ամրապնդել։ Նրանք կարող են նաև ունենալ անհատական հարցեր և խնդիրներ, որոնք չեն կարող գտնել դասի ընթացքում, և նրանք կարող են գտնել իրենց անհատական խնդիրների պատասխանը, կատարելով ինքնակրթության ճանապարհը, ընտրելով ինքնակրթության ճանապարհը։ Նաև տնայինները հաճախ հանձնարվում են նրա համար, որպեսզի աշակերտը ծանոթանա հաջորդ դասի ներկայացվող նյութին, այսինքն տնայինը ունի իր մեջ ներածական մաս, և աշակերտը ուսուցչին օգնում է ավելի լավ կազմակերպել դասը։ Եվ տնայինները շատ լավ ձևեր են, շատ լավ միջոցներ են, որպեսզի աշակերտը գտնի նոր ձև, օրինակ խնդրի ինչ-որ լուծման նոր ձև, գրականության հարցին մոտենալու նոր ձև, և նա կարող է ունենալ անսահմանապակ երկար ժամանակ և մտածել ինչ իրեն տրված հարցերի շուրջ, շատ ավելի երկար, մի քանի անգամ վերամտածել, որտեղ ոչ բոլոր աշակերտներին է տրված, շուտ կողմնորոշվելու և դասի ընթացքում բոլոր նյութը սերտելու հանձնարարությունը։ Նաև շատ կարևոր է այն, որ տնայինները պետք է կատարեն, պետք է լինեն ճիշտ քանակությամբ և աշակերտների ինքնակազմակերպելով չեն կարող հասնել այն հաջողության, ինչը կլիներ պարտադիր տնայիններում, որտեղ բոլորս էլ հիմնականում կատարում ենք այն տնայինները, որոնք պարտադիր են։ Շնորհակալություն, Մովսես Խորնասի միաբանություն, խնդրում եմ ուղղել ձեր հարցերը, ունեք 4 րոպե։ Դուք կներեք, նա Գրիգոր Նարեկացի, խնդրում եմ ուղղել ձեր հարցերը։ Ձեր հարցերը մեր ժամանակ չունենք, վաճո մեր ժամանակը։ Հարցերը։ Դուք ասեցիք, որ տնայինները ունեն ներածական մաս, այսինքն պարունակում են ինչ-որ մաս, որը նոր դասից է, իսկ ընդհանրապես գիտեք, թե ինչ նպատակով են դասատուները տալիս տնային աշխատանք։ Կարող է ունենալ տարբեր նպատակ իր տնայինը հանձնարարելիս և յուրաքանչյուր տնային կարող է ունենալ իր յուրահատուկ առանձնահատկությունը և հաճախ նոր գլուխին, նոր ինչ-որ թեմային ծանոթանալիս այն կարող է ունենալ ծանոթացնելու աշակերտին և նոր դասին տրամադրելու հատկություն։ Իսկ եթե ոչ, հաճախ տնայինները կարող են լինել ամրապնդող, կարող են լինել ստուգող, կարող են լինել թեստային առաջադրանքներ, որոնք կարող են ունենալ տարբեր ֆորմատներ։ Կոնկրետ նենց հաստացում, որ տնայինները մարդկանց մոտ շատ-շատ են լինում, իր ժամանակը քիչ, ու բացի քո մասնագիտական առարկաներից, դու տնայինները ստանում այլ առարկաներից, որոնց չես հասնի այս ժամանակում, ու բացի դրանից դու չես կարող զբաղվել հասարակական գործունեությամբ դպրոցից դուրս, որը քո համար մեծ մինուս կլինի, արտասահմանյան մեծ զոր բուեր ընդունվելու համար, քանի որ նույն բարձր գնահատականներով քննության կոնկրետ Չինաստանից դիքը մարդիկ են դիմում, իսկ դու պետք է իրանց ծառազանաս քո հասարակական գործունեության, որի դու ժամանակ չունես։ Խնդրում եմ այս պահը ուղղել միայն հարցեր և ոչ թե արտահայտել դիրքորոշումներ։ Դա հարց է, ի՞նչ լուծում կտա տնայինով դրա։ ես դերակեմ ու մենք բոլորս, արտասահմանյան բուհեր դիմելիս, նրանք
մենք շատ կարևորություն են տալիս ընդհանուր կրթությանը, այսինքն որպեսզի աշակերտը խորացած չլինի ու տեղյակ չլինի միայն մի առարկայից, այլ ընդհանուր շատ առարկաներից տեղյակ լինի, ուստի մենք կարծում ենք, եթե տնայինները չլինեն պարտադիր, դու հնարավոր է, որ կենտրոնանաս միայն այն առարկայի վրա, որը քեզ ամենաշատն է դուր գալիս, ու մնացած առարկաները աչքաթողանես, ու դրանով քո ընդհանուր ինքնազարգացվածությունը ցածր կլինի։ Դրա համար մենք կարծում ենք, որ դրա պատճառով պարտադիր են տնայինները։ Այդ նպատակով։ Բայց խնդրում եմ կարճացնես այս խնդիրը։ Կոնկրետ գիտելիքների պահ, տնայինը գիտելիքներ է տալիս, որը բացի քեզնից ուրիշ դպրոցներում լիքը ուրիշ աշակերտներ ունեն բազմաթիվ գիտելիքներ, կոնկրետ այս SAT-ից լիքը մարդկա 800 է ստացել ու շատ գոհեր պահանջում են քեզանից առանձնահատկություն, որը դու կարող ես ստանալ տարբեր վայրերում հասարակական գործողություններ կատարելով, որոնք մեծ պլյուս են քո համար դառնալու հետագայում քո ապագայի համար։ Վերաձևակերպել հարցը, որտեղ մենք չհասկացանք ճիշտ ասել։ Ես ուզում եմ ասել, ձեր պատասխանը չկարողացա բավարարել իմ հարցը, ուզում եմ ավելի կարևոր հարցեր ուզել։ Ներողություն եմ ուզում։ Այսինքն, մենք մեկնաբանություններ չլինի։ Հիմա ձեր հետ ձեր դիրքորոշումն արտահայտելու խնդրեմ, ունեք 2 րոպե։ Շատ տնայիններ մնալու և կատարելու պատճառով շատ ժամանակ երեխաները կրճատվում է այն քանակը, որոնք պետք է շփվեն ծնողների և ընկերների հետ։ Այսինքն երեխան շատ տնայիններ կատարելով անջատվում է առօրյայից և առօրյայից զբաղմունքներից։ Պատկերացրեք, որ օրինակ աշակերտը ցանկանում է ընդունել բժշկական համալսարան ու նրան դրա համար պետք է շատ լուրջ քիմիայի կամ կենսաբանության գիտելիքներ ու շատ տնայիններ ունենալով ես ժամանակ չեմ ունենում գնամ տուն ու կենտրոնանամ այդ առարկաների վրա։ Ճիշտ է, ընդհանուր զարգացածությունը պետք է, բայց ես վերջում հասկանում եմ, որ շատ տնայինները ու ժամանակի սովորությունները նպաստում են նրան, որ ես չեմ կարողանում ավելի խորությամբ ուսումնասիրել կենսաբանությունը քիմիան։ Բայց նույնչափ ես օրինակ ուսումնասիրում եմ գրականություն, հայոց լեզու, որը իմ ընդհանուր զարգացածության վրա շատ է ազդում, բայց հետո հասկանում եմ, որ միջակ վիճակ է, այսինքն ժամանակը քիչ է, ու ես ամեն մեկից քիչ-քիչ եմ անում ու արդյունքում ոչինչ չեմ ասում։ Մենք բոլորս է գիտենք, որ կան այնպիսի ծնողներ, այսինքն քիչ ծնողներ կան, ովքեր ստուգում են իրենց երեխաների տնային աշխատանքները։ Հիմնական մասը այն երեխաները, ովքեր տնային աշխատանքները չեն ստուգում, նրանք տնային են կատարում են ուղղակի որպես պաղտականություն, այսինքն նրանց տնային անելը համաձայնվում է նրան, որ նրանք ուղղակի տնային չեն անել։ Այսինքն ավելի ճիշտ է այդ ժամանակը մնաց ծախսումը տնայինները ոչ ճիշտ կատարելու համար, նա կարող է ծախսել իր ցանկացած և իր ցանկալի տնայինները կատարելու համար, որը ավելի կխորացնեն նրա գիտելիքները այն առարկաներից, որ նա ցանկանում է սովորել։ Ժամանակը սպառված է, խնդրում եմ վերջացնել։ Խնդրեմ ձեր հարցերը նրանց, 4 րոպե ունեք։ Դադարեցնել քննարկումները և հարցեր ուղղել, մենք ժամանակ չունենք։ Դուք ասացիք, որ ուզում ես բժշկական համալսարան ընդունվես ու ժամանակ չունես, չէ՞, պատասխանել համար։ Բայց 12-րդ դասարանում IPK տրամադրում է մի քանի առարկա, որ դու կարաս հանես ու այդ առարկաները փոխարեն, որ դու ինքնատնայինը պետք է անիր, դու կարաս այն անես ինչ-որ պարապես, էլի, այդ բժշկականի համար։ Հիմա դու եկել ես IPK մասնավորն է, եթե դու չես կարող հարցը հետևյալն է։
առաջով չես գնահատում ամբողջական այդ կրթությունը, որ դու ստանում ես այգում, այն ժամանակը, որ այգը քեզ տալիս է պարապելու համար, որ ընդունվելու համար։ Ես կսկսեմ նշեցի, որ ես շատ գնահատում եմ նրան, որ այգում ես տալիս է ընդհանուր զարգացվածություն, ու իմ ասածը հետևյալն էր, որ եթե ես այսօր ուզում եմ պարապեմ քիմիան ու կենսաբանությունը ու լավ հյուրասնեմ նյութը, բայց ես ունեմ պարտադիր, ասենք, չգիտեմ, հայոց լեզվի տնային, ու իմ դեդլայնը վաղնա, այսինքն ես հնարավորություն չունեմ սկզբում անել քիմիան ու կենսաբանությունը, ու պարտադիր պետք անեմ հայոց լեզուն, ու հոգնում եմ այդ օրը, որովհետև այդպիսի շատ ժամանակ է տանում, ու ես չեմ կարողանում պատրաստել իմ քիմիայի կենսաբանության նյութը։ Արդյունքում հաջորդ օրը ես շատ հոգնած եմ լինում, որովհետև գիշերը չքնելով տնային եմ արել, գալիս եմ դասի, չեմ կարողանում դասին մասնակցեմ, չեմ կարողանում ակտիվ լինեմ, և արդյունքում դուրս է գալիս, որ եթե տնայինը չլիներ պարտադիր, ես դա կանեի շաբաթ կիրակի օրերին, բայց այդ օրին կպարապեին առարկաները, որ իմ համար առաջնայինը, ու ինչ-որ լավ արդյունք կբերեի, տվյալ դասից։ Ըստ ձեզ դուք ասում եք, որ այն աշակերտները, ովքեր ցանկանում են բուհ ընդունվել, նրանք պետք է կատարեն իրենց ցանկացած առարկաները, բայց ես կարող եմ իմ հարցը դրանը, որ եթե դուք ասում եք, որ պետք է աշակերտը ընդունի մեծ լավ բուհ և արդյոք այնտեղ կարևոր չէ ժամանակի ինքնակազմակերպումը կարճ ժամանակի ընթացքում և այդ հմտությունը ձեզ ավելի չի օգնի հետագայում բուհում սովորելու։ Իմ կարծիքով դու պետք է նախ ընդունվես բուհ, հետո նոր մտածես դեր ոնց ես դու սովորելու, եթե դու բուհ չես ընդունվել, այդ քննարկությունը պետք է չգործի։ Շնորհակալություն երկու միաբանություններին էլ հարցերի ու պատասխանների համար, այժմ հերթը հանդիսատեսինն է, ինչ հարցեր ունեք։ Նարեկացի միաբանությանը, դուք դեմ եք տնայիններին ընդհանրապես, թե հետաքրքիր տնայիններին, այսինքն եթե տնայինները լինեն այնպիսին, որ կիրառական են ու ձեզ որոշ կիրառական գիտելիքներ են հաղորդում, այդ տեսակի տնայիններին եք դեմ։ Մենք դեմ ենք պարտադիր տնայիններին, քանի որ կարծում ենք, որ սովորողը, քանի որ ինքը գիտակցում է, որ ինքը եկել է դպրոց գիտելիք ստանալու համար, ինքը կսովորի։ Կլինի դա այսօր վաղը, ինքը դա կանի, որովհետև ինքը դա ուզում է ինյան, դա պետք է։ Բայց եթե որ աշակերտը չի ցանկանում ոչ մի բան անի, որովհետև ինքը ուղղակի չի սիրում տնային աշխատանքներ, ինքը կգնա ուրիշից կարտակվի, կամ զուտ պարտականության համար կբացի ինտերնետը ու մի հատ կարտակվի իր դետի մեջ ու կգա կասի ես արել եմ։ Բայց մենք գտնում ենք, որ ամեն ինչ պետք է մենք գիտակցենք, որ մեզ դա պետք է ու մենք ինքներս որոշենք, որ օրը ինչ անենք, բայց ամեն ինչ։ Բալիկ, ես հասկացա, որ հայոց լեզուն քեզ բավական նեղացրել է։ Չէ, ես ուտ օրինակ եմ։ Ամեն դեպքում ուժեմ հարցտալ, չէ։ Եվ ինձ հետաքրքրում է հետևյալը։ Միանշանակ գովելի է կենսաբանության և քիմիայի նկատմամբ քո ջերմ փոփոխումը, բայց ուզում եմ հարցնել, առանց հայոց լեզվի իմացության, ինչպես կարող ես արտահայտել քո մտքերը կենսաբանության և քիմիայի մանավանդ շատ ծանր թեմաների հետ կապված, եթե հայերեն հայեցի խոսք չես կարողանում կազմել։ Դա խնդիր չի դառնա արդյոք։ Արդյոք այդ տնայինը չի օգնում, որ դու կարողանաս ձևակերպել քո մտքերը և ճիշտ խոսել հենց կենսաբանության ու քիմիայի շուրջ։ Բայց մենք նշեցինք, որ մենք ոչ թե հրաժարվում ենք ընդհանրապես հայաստանի տնայիններ անելուց, այլ ուղղակի չենք ուզում, որ դա լինի ինչ-որ ժամկետով կամ պարտադիր, այսինքն մենք դա անենք այն ժամանակ, երբ որ ուզում ենք, մենք ոնց ենք ժամանակը մեր կառավարում, դրան համապատասխան մենք անենք այդ տնայինները։ Այդ վերջին հարցը։ Ես հարցում եմ երկու թիմին միանգամից, իսկ չեք կարծում, որ ամեն ճիշտ կլիներ, եթե աշակերտները ինքնուրույն ընտրեին, որոնք որ տնայինների հենց համար պարտադիր լիներ։ Ես ուզում եմ հարցնեմ դեմ թիմին, որ պարտադրության դեմ։ Կո, պարտադիր կողմեք, որ պարտադիր չլինի։
Այո, այդ թիմին եմ հարցում։ Դիցուկ ուսիչ անկանկալում է, որ դուք որ գիտելիքով պետք է գաք դասարան տրայինից ելնող գիտելիքով։ Եվ դուք չունեք այդ գիտելիքը, ձեզ այնպես ոմանք կատարել, ոմանք չեն կատարել։ Ինչ անենք այն աշակերտների հետ, որոնք չեն կատարել տրային եւ գիտելիքը, որ անկանկալում է ուսիչ, այդ պահին չունեն։ Դուրս անենք դասարանից, թե ինչ անենք։ Պատասխան։ Ընդհանրապես մենք պետք է գիտելիք ստանանք դասարանում, իսկ տանը ընդհանրապես մեր ստացած գիտելիքը ամրապնդենք։ Համաձայն ենք ձեր արտահայտած այն մտքի հետ, որ ինչ-որ մի բարդ խնդիր լուծելուց աշակերտը կարող է նոր լուծված հայտը։ Մենք համաձայն ենք Թովմասի ասացի հետ, որ դու են հետո։ Յուրաքանչյուր մարդ ծնված օրվանից ձեռք է բերում որոշ նախախնամություններ դրված Աստծո կողմից։ Նախախնամություններ են համարում այն փաստաթղթերը, որտեղ է ծնվել, ինչ սեղմի, մաշկիկուն եւ այլն։ Այն նախախնամություններից է նաեւ մարդ հաջողակի թե անհաջողակ։ Դա նրա բնավորության եւ հոգեբանության անբաժան մասնիկն է, որը ուղեկցում է նրան ամբողջ կյանքի ընթացքում։ Այն դիրքորոշումը, որ մարդիկ ծնվում են հաջողակ, այնքան ասենք այնքան է խորացել, որ անգամ ամերիկացի դոկտոր պրոֆեսոր Ռիչարդ Ուայսմենը գիրք է գրել դրա հիման վրա, հաջողության գործոնը վերնագրով, որտեղ 40,000 մարդկանց մասին հիմնավորումներ կան, որտեղ նշվում է, որ հաջողակ մարդկանց հիմնական հատկանիշները 4-ն են։ Դրանցից առաջինը ստեղծելու ու արարելու պատրաստականությունն է, երկրորդ ինտուիցիայի վրա հիմնվելով հաջողության հասնելը, երրորդը նավատեսությունն է, իսկ չորրորդը վատը լավը դարձնելու ունակությունը։ Ես ուզում եմ ներկայացնեմ ամենահաջողակ մարդու մասին եմ խոսալու, ամենահաջողակ մարդը Ֆրանսելակը, որը 7 անգամ պատկերացնում եք 7 անգամ մահից փրկվել է, ինչից հետո 2 անգամ իրար հետևից լոտոյով շահել է 1 միլիոն դոլար։
Շարունակելով մայրի խոսքը, ուզում եմ նշել անհաջողակ մարդու կերպար։ Որպես անհաջողակ մարդու կերպար, ես ընտրել եմ հայ մեծանուն նկարիչ Արշիկ Գորգուն, քանի որ, ինչպես գիտենք, ցեղասպանության ընթացքում նա գործել է իր հորը, ապա 15 տարեկանով գործել մորը, և կյանքի ընթացքում բազմաթիվ փորձություններ է ենթարկվել, ինչպիսիք են այն ձեռքը, որը նկարում էր այդ ձեռքի կորուստը, բացի այդ, նա բազմաթիվ ավտովթարների է ենթարկվել, և վերջում իմանալով այն մասին, որ քաղցկեղ ունի, ինքնասպանություն է գործել։ Հարգելի միաբանություն, Գրիգոր Տաթևաց, դուք ինքներդ նշեցիք, որ 4 նույթները կան, հաջողակ մարդիկ, որ 4 հատկանիշ պիտի ունենան, լավված ստեղծել, ստեղծագործել և այլն։ Ինչ մարդը լավված ստեղծելով է ծնվում, կամ մարդը ստեղծագործելով է ծնվում, այդ ամեն ինչը իր սկիլերից է չէ գալիս, իր հմտություններից է գալիս այդ ամեն ինչը, ինքը դեռ չի ծնվում։ Մենք ասենք, որ այդ կյանքի ընթացքում ես դու ձեռբերում ու այդ բնավորությունից է կախված մարդու, այսինքն ձեր կարծիքով, որ մարդ ծնվում է այդ ունակություններով, թե կյանքի ընթացքում է զարգացում։ Ուզում եք ասել, որ Աբրահամ Լինկոլնը ոչ մի բան չի արել, դարձել է նախագահ, այտենց։ Չէ, Աբրահամ Լինկոլնը այստեղ խոսքը ելակետային միտքը այն է, որ մարդիկ ծնվում են հաջողակ։ Ինքը դրել է թեկնածություն, ես չեմ ասում չի արել, դրել է թեկնածություն, բայց չի դարձել։ Այդ անհաջողությունը, որ չի դարձել նահանգապետ, բայց դարձել է նախագահ, որը ավելի մեծ հաջողություն է։ Հա, բայց նշանակում է, որ ձեր կարծիքով, որ 20 անգամ չի դարել նահանգապետ, ուրեմն այդ անհաջողությունը, բայց մյուս կողմից էլ հաջողությունը… Համեմատաբար նախագահը նահանգապետից ավելի բարձր պաշտոն է։ Սոնա ջան, ես գիտեմ, որ այդ համեմատական ավելի բարձր պաշտոն է։ Շատ ուրախ եմ։ Ես էլ։ Հիմա ամենասկզբում դուք նշեցիք, որ հաջողություն կամ անհաջողությունը մարդու մաշկիրն է։ Դա հենց գենետիկայի հետ է կապված և մարդու մաշկուն ամենաառաջինը, որ ինքը նշեց, դա հենց գենետիկայի հետ է կապված և ոչ մի հաջողություն կամ անհաջողության հետ կապ չունի։ Ես խոսում եմ մարդուն ինտերնետ դրված նախախնամությունների մասին։ Մարդու մաշկի գույնը, ինչպես նաև անհաջողակ կամ հաջողակ լինելը նախախնամությունների օրինակներ են։ Այո։ Ուսուները ձեր ասած, այդ այդ քան էլ է դենց չի, այսինքն եթե ձեր կյանքում ինչ-որ բան չի ստացվում, մարդիկ սովորություն են այդ կցեն ճակատագրի վրա կամ ասեն, որ իրական հաջողակ են,
Բայց այդ իրականում այնպես չի, դու կարող ես տանջվել ու վերջում հասնես քո ուզածի, բայց քեզ ընթացքում թվա, որ դու անհաջողակ ես, ու ուղղակի մարդու տեսակա, որ ինքը սովորություն ունի իր չստացված ինչ-որ բանը գցի մնացածի վրա, ու դրա համար նաև օրինակ բերենք, որ ձեր կարծիքով, որ ինքը ծնվում է օրինակ աղքատ ընտանիքում, ասենք անհաջողակ է, բայց ընթացքում հասնի նման բարձունքների, որ ստացվի հաջողակ է. Ուրեմն ես մեծ հասուն մարդ եմ, դերասան եմ, մասնակցության տեր։ Իմ համար իմ հաջողության ամենակարևոր բաներից մեկը է իմ կարիերան, չէ՞, բայց ես դրան հասել եմ իմ հմտությունների շնորհիվ, ես հաջողակ չեմ ծնվել, ես դերասան չեմ ծնվել հաջողակ ինչ-որ։ Վերջ։ Մեր հարցը հետևյալն է, դուք ինքներդ նշեցիք, որ դերասանները ծնվում են ու իրենց կյանքի ընթացքում հասնելով հաջողության դառնում են հայտնի դերասան, իսկ ինչ կասեք այն օրինակի մասին, որ օրինակա դրամատիկական դպրոցներ ավարտած ուսանողների մեծ մասը ոչ մի հաջողության չի հասնում բարձր կինոթատրոնում, իսկ հենց մեծամասնության դերասանների մեծամասնությունը հիմա այն ինչ կասեք այն մարդկանց մասին, ովքեր առանց դպրոցը ավարտելու դառնում են հայտնի։ Մարդու բնավորությունից իմ կարծիքով դերասանը չպետք է ինչ-որ դպրոց ավարտի, այդ ուղղակի ինքնակատարելագործման ինչ-որ ձև է, թեկուզ խորանալով ինչ-որ արվեստների մեջ, խորանալով հոգեբանության մեջ, մարդիկ այդպես են հաջողակ դառնում տվյալ մասնագիտությունում, ու չի կարելի ասել, որ յուրաքանչյուրով ավարտում է դրամատիկական դպրոց, պետք է դառնա անպայման հաջողակ, կարող են մյուս մարդներ այլ կերպ իրեն կատարելագործել ու այլ կերպ դառնում հաջողակ։ Իմ կարծիքով հաջողակ լինելու գրավականը ինքնակատարելագործումն է, ինքնակրթություն է, այսինքն դու պետք է քո հմտություններով հաջողակ դառնաս, ոչ թե այնպես ծնվես կամ չծնվես։ Ճիշտ ասած, ինձ թվում է հաջողական ամրացնում ես հարցին, նաև հնարավոր է, որ այն մարդը ավարտել է դրամատիկական թատրոնը, ինչ-որ բանի հասելը շատ նոր տարբեր բաներ է դիմել, ինչ-որ փոքր բաներից է սկսել և հասել է արդեն մեծ բաներից, ովքեր ինչ-որ բանի չեն հասնում, չեն էլ փորձել այդ փոքր բաներին դիմել, ինչ-որ, չգիտեմ, ունակությունները չեն։ Կարող է դրամատիկական թատրոն և դերասանը, այդ իրանը չի կարող, ինքը կյանքի ուրիշ ոլորտում փորձում է, մասնագիտական ուրիշ ոլորտում իրանը փորձում է, ինքը հասնում է հաջողության, այդ չի նշանակում, որ ինքը հաջողակ չի։ Մենք նշում ենք, որ անհաջողակ լինելը մարդու հոգեբանության մեջ առկա երևույթներից մեկն է։ Անհաջողակ լինելու ամենամեծ բաղադրիչներից մեկն այն է, որ մարդը բոլոր հաջողությունները վերագրում է իրեն, իսկ բոլոր անհաջողությունները վերագրում է շրջապատին։ Դուք նշեցիք, որ երբ որ մարդ հասնում է որոշ անհաջողությունների, նա այդ անհաջողությունները վերագրում է շրջապատին։ Դուք նրանով չեք համաձայնվում այն կարծիքի հետ, որ մենք ասում ենք, որ մարդիկ ծնվում են հաջողակ կամ անհաջողակ։ Ոչ։ Ոչ, մարդ կարող է կյանքի ընթացքում հասկանալ, որ իր անհաջողությունների մեղավորը ոչ թե շրջապատն է, այլ ինքը ու աշխատել իր վրա ու դառնալ հաջողակ։ Այսինքն չես կարող ասել, որ ինքը ծնվում է, այդ ընթացքում մարդը պետք է հասկանա ու կատարելագործվի, չես ծնվում այդ մտքով է։ Այսինքն դուք նշում եք, որ մարդը ծնվում է անհաջողակ, ծնվում է, որ մեր ելակետային միտքերում, բոլոր մարդիկ ծնվում են հավասար, ու հաջողությունները կամ անհաջողությունները ուղղակի նրանց ինչ-որ արարքների կամ ինչ-որ գործողությունների հետևանք են։ Երեք անգամ Նապոլեոն Բոնապարտը մարտերի ժամանակ գտել են նրա ձին։ Շատ հանգիստ այդ գնդակը կարող էր գտնել իրեն։ Հիմա ինքը ինչ-որ բան արել է, որ այդ գնդակը իրեն չգտնել։ Հրակով անհաջողակ չէ։
լրագողը բավական հմտություններ չուներ։ Այսինքն չի աշխատել վրա։ Մեր թիմը անչափ շնորհակալ է ձեզ հետաքրքիր բանավեճի համար, բայց ցավոք սրտի ոչ մի տեսակետի հետ ձեր համաձայն չենք գնում։ Պիտի շարունակի դուր գալ, բայց ավելի դուր գա, քան այսօր է։ Եվ կարծում եմ առաջին շեշտադրումը, որ պետք է լինի, դա հայերեն ու գեղեցիկ խոսելն է։ Երկրորդը կարծում եմ միմյանց լսելը, բանավեճին ավելի պատրաստված գալը և ավելի հիմնավորված խոսելն է։ Հաճելի է, որ միմյանց լսում եք, բայց լավ կլիներ, եթե ավելի փաստարկված խոսեիք ու մյուսների խոսքի մեջ փաստարկներ փնտրեիք ու հետևեիք ձեր խոսքի տրամաբանությանը, շատ դեպքերում դա ստացվում էր։ Եվ շնորհակալություն նման նախաձեռնության ու մասնակցության համար, որովհետև կարծում եմ, որ սկզբում միշտ դժվար է նման բաներին մասնակցելը։ Ճիշտ ես մի երկու բացահայտումից համար արել եմ, մեկ որ տնայինները պարտադիր են, որ դուք տնայինները անելով էիք եկել բանավեճի մասնակցելու, այսինքն նախապես պատրաստվել էիք, եթե բանավեճին գալիս ենք տնայիններով, ուրեմն կարելի է մտածել տնայիններ դեր գիտե չէ, և երկրորդ փաստորեն հասկացեմ, որ հայոց լեզու բավական կարևոր առարկա է մեր խոսքը կառուցելու և տրամաբանական փաստարկներ ներկայացնելու համար։ Ընդհանուր շատ շնորհակալություն, հետաքրքիր ուրեմն ժամանակ անցկացնելու համար, հուսով շարունակական կլինի։ Ես իմ կարծիքը հայտնեմ, քանի դեռ այլ հաշվարկ են անում, մի քիչ ձեզ զվարճացնեմ։ Ասեմ առաջինը շատ լավ է, շատ հաճելի է, շնորհակալություն բոլորին։
Թեմաները շատ տարբեր էին եւ օրինակ ես հասկանում եի որ նրանց համար օգտի պաշտպանել սպանությունը միշտ դժվար է պաշտպանել սպանությունը բայց արեցին ոչինչ տակից դուրս եկա մեկ է ասեմ որ ամենագլխավոր խնդիրը որ անդադար նկատում եմ եւ մերին դա ասած այն էր որ պետք է հստակ շեղվել թեմայից որտեղ որ թեմայից շեղվում եք դուք ինքներդ մտնում եք ճահիճ միանգամից արդեն հարցադրումը ձեր ասացի իմաստը դառնում է անհասկանալի որովհետև բանավեճի նյութը թեմա դա այն հիմքն է այն ողնաշարն է որի շուրջ դուք կարող եք ձեր խոսքը կառուցել հենց որ դրանից մի քիչ հեռանում եք ձեր ֆոկուսը սկսում է տապալվել հետաքրքրությունը կորում է եւ իմաստը կորում է այնպես որ հաջորդ անգամ իսկապես խնդրում եմ շատ զգուշ եղեք եւ ամեն միտք արտահայտելիս մտածեք այս միտքը կապված է թեմայի հետ այս մի հաստակ եմ արտահայտում թե ուղղակի ոգևորվել եմ եւ փորձում եմ բան ասեմ սա շուրջ առանց կենտրոնանալու թե սա որքանով է վերաբերվում հարցադրման երևի թե այսքանը բայց ասեմ որ առաջ փորձի համար շատ լավ էր եւ ես գիտեմ որ բանավեճ ընդհանրապես դուք կարող եք ոչ միայն որպես այսպիսի միջոցառում բաններ ձեր դասընթացների ժամանակ դասերի ժամանակ դա արվում է դա ձեզ համար սովորական միջավայր է, սակայն գիտեք կա, ասենք, ֆիզկուլտուրայի դասեր եւ կա մրցույթ։ Տարբերությունը դա է, դուք դասերի ժամանակ փորձեք, զարգացեք, բայց այստեղ մրցույթի կարող փորձեք փայլել ձեր լավագույն հմտությունները այստեղ ցուցաբերել, որպեսզի մենք էլ ձեզ համար ուրախանանք։ Շնորհակալություն։ Հարգելի հանդիսատես, այժմ հայտարարենք նոմինացված միաբանություններին։ Ժյուրի անդամներին խնդրում ենք հայտարարել իրենց որոշումները։ Ամենաստեղծագործ միաբանության նոմինացիայում հաղթում է Գրիգոր Նարեկացու միաբանությունը։ Գրիգոր Նարեկացու միաբանությունը հաղթում է ամենաբարեհող անվանակարգում, բարեհող անվանակարգը։ Ամենահամոզիչ միաբանություն անվանակարգում Դավիթ Անհաշ միաբանությունը Ամենափաստարպես միաբանություն անվանակարգում ևս Դավիթ Անհաշ միաբանությունը Ամենահարցախույզ միաբանությունը Մեսրոպ Մաշտոց միաբանությունը Ամենահավոզիչ միաբանություն անվանակարգում հաղթում է Ներսես Շնորհալի միաբանությունը։ Շնորհակալություն բոլորին մեր բանավեճի հանդիսատեսելու համար։ Սպասեք նոր բանավեճերին։